Հունվարի 19-ին վարչապետ Նիկոլ Փաշինյանն այցելել է ոստիկանություն գերատեսչության 2022 թվականի գործնեության հաշվետվությունը, ինչպես նաև նորաստեղծ ներքին գործերի նախարարության գործնեության ուղղությամբ առաջիկա քայլերը քննարկելու նպատակով։ Խորհրդակցությանը մասնակցել են փոխվարչապետերը Մհեր Գրիգորյանը և Տիգրան Խաչատրյանը, վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանը, ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանը, պետական վերահսկողական ծառայության ղեկավար Ռոմանոս Պետրոսյանը, ներքին գործերի նախարարության և ոստիկանության պաշտոնատար Այլանդզինգ։ Զեկուցվել է, որ 2022 թվականին ավարտին է հասցվել ներքին գործերի նախարարության ձևավորման գործընթացը և այժմ ընթացքի մեջ են գերատեսչության բնականոն գործնեության ապահովման աշխատանքները, որոնք կտևեն 6 ամիս։ Նշվել է, որ նախատեսվում է ապառազմականացնել ոստիկանության զորքերը և ձևավորել ոստիկանության գվարդիա, որի գործառույթների մեջ են մտնելու հասարակական կարգի, պետական շենքերի անվտանգության ապահովումը և այլն։ Հաշվետու ժամանակահատվածում ոստիկանության պարեկային ծառայություններ են ձևավորվել Լոռու և Շիրակի մարզերում, արդեն առաջիկա օրերին նման ծառայություններ կսկսեն գործել նաև Արագածոտնի, Կոտայքի, Գեղարքունիքի և Տավուշի մարզերում։ Ընթացքի մեջ են Արարատի, Արմավիրի, Վայոց ձորի և Սյունիքի մարզերում պարեկային ծառայությունների ձևավորման աշխատանքները։ Ներկայում ընթացքում է մրցույթային փուլը կադրերի համալրման նպատակով։ 2023 թվականին նախատեսվում է ձևավորել նաև ջրային պարեկային ծառայություն։ Պատասխանատուները զեկուցել են ոստիկանության ծառայողների ատեստավորման գործընթացի մասին, ինչի արդյունքում տեղի կունենա և աշխատավարձերի բարձրացում և սոցիալական երաշխիքների բարելավում։ Հաջորդիվ ներկայացվել են հանցավորության դեմ պայքարի, ոստիկանության համակարգի տեխնիկական հագեցվածության մակարդակի բարձրացման, կրթական միջավայրի բարելավման, ոստիկանության ծառայողների վերապատրաստման ուղղությամբ իրականացված աշխատանքները։ Անդրադառնալով թմրամիջոցների դեմ պայքարին, նշվել է, որ նախորդ տարվա ընթացքում ստեղծվել է համացանցի միջոցով թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի մասնագիտացված ստորաբաժանում, ներկայումս ընթացքի մեջ են վերջինիս տեխնիկական միջոցներով համալրման աշխատանքները։ Հաշվետու ժամանակահատվածում թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեպքերի բացահայտման թիվը 2021 թվականի համեմատ ավելացել է 77%-ով։ Ներկայացվել են ոստիկանության տեսալուսանկարահանող էլեկտրոնային համակարգերի կառավարման կենտրոնի գործնեության արդյունքները։ Տեղեկացվել է, որ նորաստեղծ կենտրոնը գործնեության 2 ամսում կայացրել է 2155-ով ավելի վարչական պատասխանատվության որոշում։ Տեղեկացվել է, որ 2022 թվականի ընթացքում հարաբերությունում նվազել է ճանապարհատրանսպորտային պատահարների թիվը։ Մասնավորապես նախորդ տարի արձանագրվել է 4308 ճանապարհատրանսպորտային պատահար, որի հետևանքով զոհվել է 321 և մարմնական վնասվածքներ ստացել 6153 անձ։ 2021 թվականի համեմատ ճանապարհատրանսպորտային պատահարների քանակը նվազել է 296-ով, զոհերի թիվը 47-ով, իսկ վիրավորներինը 546-ով։ Նշվել է, որ վերջին տարիների ընթացքում ճանապարհատրանսպորտային պատահարների թվի նվազում տեղի ունեցել առաջին անգամ։ Հաջորդիվ անդրադարձ է կատարվել քրեական ոստիկանության մարզային ստորաբաժանումների ձևավորմանը, հանրապետությունում առկա օպերատիվ իրավիճակին, հանցագործությունների դեմ պայքարին, օպերատիվ կառավարման համակարգի ներդրմանը, ինքնագլորների հետ կապված խնդրին և այս ոլորտում համապատասխան կարգավորումների ներդրման վերաբերող հարցեր։ Վարչապետ Փաշինյանը կարևորել է վերնշված ուղղություններով աշխատանքների շարունակականության ապահովումն ու արդյունավետ իրականացումը, ընդգծել ներքին գործերի նախարարության ստորաբաժանումների կողմից քաղաքացիներին մատուցվող ծառայությունների որակի հետևողական բարելավման անհրաժեշտությունը, այդ թվում թվայնացման և էլեկտրոնային համակարգերի ներդրման միջոցով։ Նիկոլ Փաշինյանը հանձնարարել է շարունակել և ընդլայնել բոլոր այն միջոցառումները, որոնք նպաստում են ճանապարհատրանսպորտային պատահարների թվի նվազմանը։ Այս համատեքստում կարևորվել է բալային համակարգի բարելավումը, վարորդական վկայականների տրամադրման չափանիշների բարձրացումը։ Պետք է էականորեն բարձրացնել վարորդական վկայականների տրամադրման ստանդարտը համապատասխան միջազգային չափանիշների։ Պետք է բացառենք դեպքերը, որ որևէ մեկը, ով չպետք է ստանա վարորդական վկայական, ինչ-ինչ եղանակով ստանա։ Խոսքը մարդկային կյանքերի մասին է, իրականացվող միջոցառումները պետք է ունենան ճանապարհատրանսպորտային պատահարները կանխարգելող նշանակություն, ընդգծել է վարչապետը։ Խոսելով մարզերում ոստիկանության պարեկային ծառայությունների ներդրման մասին, Նիկոլ Փաշինյանը հանձնարարել է ակտիվ միջոցառումներ իրականացնել կանանց ներգրավվածության ընդլայնման ուղղությամբ։ Հունվարի 18-ին ներքին գործերի նախարարությունը Եղեգնաձորում կազմակերպել էր պարեկային ծառայության Վայոց ձորի մարզի ստորաբաժանումում ընդունելության հանրային իրազեկման միջոցառում, որին մասնակցում էր ներքին գործերի նախարարի տեղակալ Դավիթ Համբարյանը։ Միջոցառման աջակցել են Հայաստանում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատան ISITAP ծրագիրը, Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը և ՄԱԿ-ի հայաստանյան գրասենյակը։ Տեղում իրազեկման աշխատանքներ են իրականացնում ոստիկանության կադրային քաղաքականության վարչության ու ոստիկանության կրթահամալի ծառայողները, մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի ներկայացուցիչները և պարեկային ծառայության Շիրակի մարզի ստորաբաժանման ծառայողները։
իրազեկվածության արշավը իրականում առնվազն այս փուլում թերևս ամենակարևորն է, որ մեր համակարգացիները տեղյակ լինեն, որ կա նման հնարավորություն, կա նման հիանալի ծառայություն և ծառայելու մեր հասարակությանը, հայրենիքին և նաև ունենալու կարերայի շատ լավ հնարավորություններ։ Մենք հնարավորինս ամեն բան արել ենք, որ դա լինի ներկայացուցչական, ճիշտ կազմակերպված և այստեղ էլ երկու բաղադրիչ կա։ Նախ մեր արդեն իսկ գործող աշխատակիցներն են այստեղ, բարեկային, և կանայք և տղամարդիկ, ովքեր իրենց օրինակով են հենց ներկայացնում գործը, և նաև երկրորդ բաղադրիչը արդեն ինֆորմատիվ, զուտ ընթացակարգային, և ես վստահ եմ, որ մենք կունենանք սպասվող լավ արդյունքները։ Ճանապարհային երթևեկության կարգավորման, առանց տեխնիկական զնության և ապահովագրության ավտոմեքենաների հայտնաբերման, անհատական սպառազինության և մեքենաների հագեցվածության մասին հարցերով բարեկներին էին դիմում թե կանայք, թե տղամարդիկ։ Նրանց մարամասը ներկայացվում էր ծառայության ընթացքում հանցավորության դեմ պայքարի, հասարակական կարգի և անվտանգության ապահովման նպատակով բարեկային ծառայողի իրավունքներն ու պարտականությունները։ Ես կցանկանայի, որ ավելի շատ կանայք ներգրաված լինեն այս ծառայությանը, որովհետև յուրաքանչյուր բնագավառում, ինչպես նաև ոստիկանության համակարգում, ցանկալի է, որ կին աշխատողներ շատ լինեն, որովհետև նրանց թվաքանակի ավելացումը կբերի նաև դրական տեղաշարժի, որովհետև մենք կին ծառայողներս հնարավորինս խիստ վերաբերմունքի հետ նաև փորձում ենք զուգորդել մեղմ վերաբերմունքը։ Քաղաքացիներին բարեկային ծառայության ընդունելության մրցույթի ստուգումների և անհրաժեշտ փաստաթղթերի մասին ներկայացրեցին ոստիկանության կադրային քաղաքականության վարչության ու ոստիկանության կրթահամալիրի ծառայողները։ Տեղում ամբողջական փաստաթղթեր ներկայացրած քաղաքացիներից ընդունվել են համապատասխան դիմումներ և նրանց տրամադրվել են համապատասխան բժշկական ուղեգրեր բժշկական հետազոտություն անցնելու համար։ Հիշեցնենք, որ մինչև հունվարի 27-ը դիմորդները կարող են փաստաթղթերը ներկայացնել ոստիկանության կրթահամալիր։ Հունվարի 17-ին Պարեկային ծառայության Շիրակի մարզի գումարտակի ծառայողներն ու հրամանատարական կազմը ստացան միջազգային կարգի վկայականներ և խրախուսական հուշանվերներ։ Ոստիկանությունը շարունակում է տարբեր քաղաքացիական և հասարակական կազմակերպությունների հետ սերտ համագործակցությունը։ Հերթական համատեղ աշխատանքը ռազմավորությունների ազգային կենտրոն հիմնադրամի հետ էր։ 2022 թվականի հուլիս-հոկտեմբեր ամիսներին Պարեկային ծառայության Շիրակի մարզի գումարտակի ծառայողների և հրամանատարական կազմի համար հիմնադրամն անցկացրեց վերապատրաստման ծրագիր։ Ստրեսակայունություն և հաղորդակցում թեմաները նախատեսված էին Պարեկային ծառայության Շիրակի գումարտակի անձնակազմի համար, այդ թվում և հրամանատարության, իսկ կառավարում թեման միայն հրամանատարական կազմի համար էր։ Համագործակցության ընթացքում ռազմավարությունների ազգային կենտրոնի կողմից իրականացվել է արտաքին ծառայության մոնիթորինգ, ինչի արդյունքում առավել աչքի ընկած և վերապատրաստման ծրագրերի ժամանակ ակտիվ մասնակցություն ունեցած Պարեկային 35 ծառայողների տրվել են միջազգային կարգի վկայականներ և խրախուսական հուշանվերներ։ Շիրակի մարզի Պարեկային մյուս ծառայողներին ևս հանձնվել են վկայականներ։ Պարեկային ծառայության Շիրակի մարզի գումարտակի հրամանատար ոստիկանության մայոր Կարեն Կուրեղյանը և հրամանատարական կազմի այլ անդամներ ստացան համագործակցության կազմակերպչական աշխատանքներին օժանդակելու, ինչպես և կառավարում թեմայով վերապատրաստման ծրագրերին մասնակցելու համար պատվոգրեր։